Նախագահող, հարգելի գործընկերներ, դիմում եմ մեր միջազգային գործընկերներին և միջազգային հանրությանը և չկրկնելով այն, ինչ արդեն իմ նախորդ ելույթներում ասվել է, ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել մի քանի շատ կարևոր դրույթների։ Առաջին հերթին Ադրբեջանը, այո, հարձակվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա և այո վարում է նաև տեղեկատվական պատերազմ, այն մեթոդներով, որով այդ պատերազմը վարել է և 44-օրյա պատերազմի ընթացքում, բայց ադրբեջանական պաշտպանության նախարարությունը և քարոշչակը մեքենան մոռանում են, որ միջազգային հանրությունը այսօր 21-րդ դարում տիրապետում է արբանյակային դիտարկումների շատ լուրջ համակարգերին և որևէ մեկը չի կարող խաբել որևէ մամուլում, որևէ հայտարարությունների միջոցով միջազգային հանրությանը թուրիմացության մեջ գցել և համոզել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը նախաձեռնել են մարտական գործողություններ։ Դա անհնար է ուղղակի, ոչ թե որովհետև մենք ավելի լավ ենք աշխատում քարոշչության ոլորտում, ոչ թե որովհետև Ադրբեջանը արդյունավետ, այլ որովհետև տեխնիկական օբյեկտիվ դիտարկումների միջոցներ կան, որոնցով բոլորը ամեն ինչ շատ լավ տեսնում են, այդպես որ դա առաջինը։ Երկրորդը, կարևոր է հայտարարել և արձանագրել, որ մեր տարածաշրջանում կայունության, անվտանգության և խաղաղության երաշիկները իր վրա վերցրել, ապահովելու իր վրա վերցրել Ռուսաստանի Դաշնությունը, որը հանդիսանում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկեր, դա շատ կարևոր է, բայց նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է հանդես գալիս, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ։ Դա այն պետությունն է, որի խաղապահ ուժերը ըստ հայտարարությունների պետք է ապահովեն կայունություն տարածաշրջանում և բացառեն զինված ուժերի միջև բախումները։ Այսօր այս գործողությունների արդյունքում նսեմ ասվում է Ռուսաստանի Դաշնության նշանակությունը միջազգային ասպարեզում, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ, որպես ՀԱՊԿ-ի անդամ, որպես Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակցի դաշնակից։ Եվ ես կոչ եմ անում շատ լուրջ դիտարկել այդ հանգամանքները, որովհետև այսպիսի դեպքերում դա այն ցույց է տրվում միջազգային անվտանգության համակարգի կայունությունը և արդյունավետությունը։ Այսօր մենք գործ ունենք ոչ միայն Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիայի հետ, մենք գործ ունենք միջազգային անվտանգության համակարգի դեմ շատ լուրջ հարվածի հետ։ Եթե այսօր միջազգային հանրությունը լուր մնա և չարձագանքի այս գործողություններին, ապա վաղը մեր ամբողջ երկիր մոլորակը կարող է անկայունանալ, որովհետև որևէ երաշխիքներ, մեխանիզմներ, պայմանագրեր, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որևէ այդպիսի կառույց, այլևս խոչընդոտ չի լինի որևէ մեկին սկսել նման գործողություններ աշխարհի ցանկացած տեղում։ Շնորհակալություն։